Թայլանդում թալանում են տուրիստներին։ Չհասկացա, էս ի՞նչ ես ասում։ Դուք կզարմանաք, բայց այն աստիճան են տուրիստներին խաբում թայլանդացիները, որ խեղճերը առանց կոպեկ են հասնում իրանց երկիր։ Հավատացեք, ես գիտեմ ինչի մասին եմ խոսում, որովհետև այդ նույն տուրիստը եղել եմ ես։ What? Ամեն ինչը սկսվում է օդանավակայանից, երբ որ դուք ուզում եք բռնացնեք տաքսի, որպեսզի հասնեք հյուրանոց, մեկ էլ վարորդը կանգնում, ասում է, որ այդ ուղևորությունը կարժենա 10-ից 15 հազար դրամ ու կապ չունի դա մի ժամվա ճանապարհ է, 20 րոպեվա ճանապարհ է, թե ուղղակի 5 րոպեում կարաք հասնեք ձեր հյուրանոց։ Դրա համար միանգամից քաշում ենք Bolt հավելվածը, այդտեղով կանչում ենք տաքսի, գնում ենք տուն, կամ ցույց ենք տալիս վարորդին, որ Bolt-ով, օրինակ, ձեր ուղևորությունը կարող է արժենալ 5000 դրամ ու գին եք գցում հենց այդտեղ։ Երբ որ մենք դրսում տեսնում ենք էքսկուրսիաներ, թայլանդացիները սովորաբար սիրում են 20-30 հազար դրամ ավել ասել։ Օրինակ, դուք ուզում եք գնալ Պի Պի կղզի, թայլանդացին կարող է ասել՝ դա արժի 70 հազար դրամ։ Այդտեղ չենք խառնվում իրար, միանգամից գին ենք գցում, բայց խելամիտ։ Օրինակ, կարող ենք ասել, մենք ուզում ենք գնանք էքսկուրսիայի 55 հազար դրամով։ Սկզբից թայլանդացին կասի՝ չէ, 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 բայց վերջում կհամաձայնվի։ Մյուսը դա սնունդն է, եթե ուզում եք դրսի սրճարաններում սնվեք, անպայման ուզեք մենյու, որպեսզի ձեզ հանկարծ չխաբեն, տեսնեք մենյուի հստակ գները, այդպես վճարեք, կամ էլ եթե միրգ եք ուզում առնեք դրսից, անպայման տեսեք այդ տուփերի վրա ինչ գին ա գրված, դա էլ վճարեք։ Իսկ դու միացիր իմեջին, որպեսզի քեզ չխաբեն Թայլանդում։